Ասում ենք օրակարգի վերջին հարցին, Գևան Մանուկյան, խնդրեմ։ Այո, այդպես էլ է լինում։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան։ Սիրելի հայրենակիցներ, այսօր շատ կարևոր է, որ օրակարգային կետերի դասավորությունը այդպեսին էր, երբ ընդդիմադիր պատգամավորները հնարավորություն ունեցան բովանդակային մասնակցել բազմաթիվ կարևոր և ընթացիկ նաև հարցերի քննարկմանը, որտեղ մեր նպատակը բուն բովանդակային հարցերի մեր երկրի պաշտպանունակության, ազգային անվտանգության, ամրապնդման խնդիրներին մասնակցություն ունելն է, շատ հաճախ նաև մատնանշել այն բաստողումները, երբեմն հանցավոր բաստողումները, և վստահ եմ առաջիկայում էլ այդ հարցերով բազմաթիվ այլ առիթներ լինելու են։ Հիմա օրակարգում ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրության հարցն է, ուզում եմ ուղղակի տեղյակ պահել, որ Հայաստան խմբակցության անունից գրություն է ուղարկվել հանձնաժողով, որ մինչև հարցի հանգուցալուծումը մեր դիրքորոշումը մնում է անփոփոխ և առաջադրում է Արթուր Ղազինյանը, մենք պարզմիցս ասել ենք, որ այս հարցով ներկայացրել ենք բոլոր տեսակետները, թեկնածու ներկայացրել է դիրքորոշումները, պատասխանել է բազմաթիվ հարցերին և շարունակում ենք մնալ այն դիրքորոշմանը, որ այս հարցը գտնում է իշխանության պատգամավորների տիրույթում և քննարկմանը մասնակցելու իմաստ չենք տեսնում, նաև կուզեմ տեղեկ պահել, որ հանձնաժողովի երկու անդամների, հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի և հանձնաժողովի անդամ Վահագն Ալեքսանյանի վերջերս արված հրապարակային հայտարարությունների հետ կապված, որը նախորդ նիստում նաև արտարծվեց բավականին բուրդ, Հայաստան խմբակցության պատգամավորների կողմից հաղորդում են ներկայացվել հանցագործության մասին և ուղարկվել գլխավոր դատախազություն։ Այսքանը։ Շատ լավ նախաձեռնություն է, իսկ Արծվիկ Միրասյանը կարող հաջորդ անգամ գա։ Խնդրեմ։ Եզրափակիչ ելույթի չէ, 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 մենք դեռ չենք սկսել հարցի քննարկումը եզրափակիչ ելույթի մասին, կարելի է խոսել։ Խնդրեմ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Չէ, եթե ուզում եք սկսել, պետք է ես հիմա միջև օրակարգի կետին ասնել եմ, բան ունեմ ուղղակի ասելու, խնդրում եմ, որ լսեք, մի ընդհատեք։ Ուրեմն արդեն 14-րդ անգամ է կարծես թե որ այս հարցը, չգիտեմ, դուք հաշվում եք, ես դա չեմ հաշվում իրականում, հա, ուրեմն այս հարցը արձարծվում է և ես որպես Հայաստան խմբակցության կողմից այս պաշտոնում առաջադրված թեկնածու դիրքորոշումը հայտնել եմ, որ օրակարգի նստեղության և բովանդակային անդրադառնալու հարկ կլինի այն պարագայում, երբ որ իշխող մեծամասնությունը կփոխի դիրքորոշումը հարցի վերաբերյալ, իսկ դիրքորոշումը կարծես թե չի փոխվել և չի փոխվելու, շատ հաճելի է դա լսել, և երկրորդը ուրեմն առանց հիմնական զեկուցողի ներկայության և թեկնածուի ներկայության ընթացակարգի պահպանումը խախտվում է և այդ պարագայում քվեարկությունները իրավազոր չեն, դուք պետք է նիստը հետաձգեք, մինչև կգա հիմնական զեկուցողը կամ կլինի արդեն թեկնածուն։ Դու զեկուցողը ներկայացնում է խմբակցությունը, խմբակցությունը այս պահին չի մասնակցում, մենք առավոտ լքում ենք նիստեի դալիճը, դուք շարունակեք քննարկել, դու ձեր մոտ ստացվում է, դա շնորհակալություն։ Պարոն Ղազինյան, ձեր մոտ 14 անգամ արդեն շատ լավ ստացվել է, շարունակեք նույն ոգով, ըստ ձեզ 15-ը կհասցնեք, պարոն Ղազինյան։ Շատ լավ, շնորհակալություն, քանի որ պարոն Օհանյանը բացակայումը երկար բացակայումը մեր օրինագիծներ ոնց որ շրջանառության մեջ է փաստորեն քննարկումը, շատ լավ, հարգել գործընկերներ, լքեցին դալիճը, ակնկալելով, որ պետք է մենք հետաձգենք, բայց ես հետաձգելու որևէ հիմք չեմ տեսնում, հա, կարող է քվեարկության դնենք, ես լավ չհասկացա, իրավական… Շատ լավ, հարգելի գործընկերներ, քանի որ եզրափակիչ ելույթից էլ հրաժարվեց պարոն Սերյան Օհանյանի կողմից ներկայացված թեկնածուն, մենք անցնում ենք ելույթների փիլովքեր են ցանկանում ելույթ ունենալ այս հարցով։ Խնդրեմ, պարոն Ալեքսանյան։ Շատ շնորհակալություն, պարոն Քոչյան, իրականում շատ հետաքրքիր անդիմության ես գործել ավոճը, իրանք առաջադրում են իրանց թեկնածուին, հետո դրամատիկ կերպով դուրս են գալի, ցույց տալով, որ իրանք մենակ բովանդակային հարցերի մեջ են մնում, իսկ այս հարցը իրենց հետաքրքիր չի, որտեվ սրանով ոչ մի խնդիր չի լուծվում երկրի համար, բայց նորից եմ ասում, փաստացի առաջադրողը իրենք են,
ու սա իրենց օրակարգն է, Արթուր Ղազենյանի առաջադրումը, իսկ ինչ վերաբերվում է պարոն Գեղան Մանուկյանի նշած քրեական հետապնդում հարուցելու մասին այդ հաղորդագրությանը, որ իմ եւ ձեր դեմ պարոն Քոչյան ներկայացվել է, ես շատ եմ ուզում, որ դատախազությունը անպայման այդ գործով քննություն սկսի ու այդ գործի շրջանակներում նաև ուսումնասիրվի իմ պնդումների ճշմարտացիությունը։ Օրինակ, արդյոք ինչքանով են փոխկապակցված սահմանային իրադրության լարվածության ֆոնին միաժամանակ Երևանի կենտրոնում ծագող այդ ընդդիմադիր դիվերսիոն գործողությունները կամ ինչ-որ ընդդիմադիր կիսախեղկատակային թերթերի կողմից հատուկ ադրբեջանական տելեգրամյան ալիքներով ներդրված լրատվական դիվերսիաների բերումը դեպի հայկական դաշտ։ Օրինակ, մարտական գործողությունների շրջանում, երբ Աղման Վարդանյանի ամենասիրած թերթը, հրապարակորա թերթը, իր էջում տեղադրում էր վիդեոներ հայ գերիների մասնակցությամբ, արդյոք ինչքանով է այդ ամեն ինչը փոխկապակցված, արդյոք այդ ամեն ինչը մի ամբողջ համակարգի ու մի ամբողջ տեղեկատվական ու ռազմական գրոհի մաս է, թե ոչ։ Ավարտեցեք։ Շնորհակալություն, պարոն Ալեքսյան, ուրիշ ելույթներ ես ունեմ երկու խոսք ուղված Հայաստան խմբակցության ղեկավարին, չնայած փաստացի ղեկավարին որևէ բան հղելու որևէ հնարավորություն չկա, իսկ փաստացի ղեկավարը, գիտեք, դա Ռոբերտ Քոչարյանն է, բայց ես ուզում եմ Սերյան Օհանյանին հղեմ, որովհետև այս անգամ միջնորդությունը Հայաստան խմբակցության անունից ուղարկել է պարոն Օհանյանը նախորդ անգամ Մարտիկ Մինասյանը, որը եկավ, այստեղ հայտարություններ արեց քրեական գործեր հարուցելու մասին և գնաց, և այսօր բացակայում է թե Մարտիկ Մինասյանը, թե Սերյան Օհանյանը, և հետաքրքիր օրակարգով պարոն Ղազենյանը հայտարարություն արեց և դուրս եկան։ Հիմա ուզում եմ առաջարկեմ, սա 14-ն էր փաստորեն, 15-րդ անգամ անպայման, ով որ կներկայացնի տվյալ թեկնածուին, անպայման գա, որպեսզի պատասխանի մեր հարցերին։ Պարոն Ղազենյանը ասում է, սպառվել է ինձ արտեր տալը, և գնում է գրառումներ կատարելու Facebook-յան, իր խնդիրն է, բայց ով որ ներկայացնում է, կամ ինքը գա պարզ ճակատով նստի այստեղ և ներկայացնի, մենք էլ հարցնենք, էլ ուրիշ թեկնածու չունեք, ես միայն ասում եք իշխանության խնդիրն է, բայց ձեր խնդիրը որն է։ Բայց ձեր մեր խնդիրն է, մենք էլ չենք ընտրում, բայց դե բերեք այնպիսի խնդիր ձևակերպենք, որը ձեզ կբերի աշխատանքային մթնոլորտի մեջ կտեղակայի։ Չկաք, այս հարցում չկաք։ Հիմա երեկել ասում են, որ այս բանը շատ կարևոր է քննիչ հանձնաժողովի աշխատանքների բնույթի ու բովանդակությունը։ Քիչ զարմանալի տեսակետներ են, ինչևէ, քանի որ պարոնիան բացակայում է, ես պարզապես իմ ելույթով առաջարկում եմ հաջորդ անգամ, եթե ինքը կամ Մարտիկ Մինասյանն ստորագրելու, անպայման գան, կարող են բոյկոտ են դուրս գան, բայց ներկայացնողը գա, որպեսզի պատասխանի շատ լուրջ հարցերի, ոչ թե ինչ-որ տարբեր կանայք իրանց Facebook-ից գան գրառումներով հանդես գան, այլ հանդես գան առարկայական այն մարդը, որը որ ինքը այդ փաստաթղթակ ստորագրել է։ Քանի որ օրակարգը այս հարցով, երրորդ հարցով, հա, սպառվեց, քվեարկության են դնում, ովքեր են կողմ հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում Արթուր Ղազենյանի նշանակմանը, կողմ, դեմ, ձեռնպա չկա։ Իրանք եթե մնային, շատ հնարավոր է քվեարկությունը այլ բովանդակություն ուներ, իրանք չի բացառվում, այնպես որ շատ հնարավոր է, իրենք գնացին, մենք ինչ իմանայինք, չէ, իրոք, իրենք գիտեին մենք ոնց քվեարկենք, կարող ես անգամ իշխանությունը այսպես քաղական այլ դիրք որոշումն է, քվեարկությունն է որոշում վերջը։ Շնորհակալություն, պարոն Ղազենյանը իր աստղային պահը բաց թողեց։ Ովքեր են կողմ, որպեսզի դրական եզրակացություն ստացած այսօրվա օրակարգի հարցերը ընդգրկվեն լիագումար նիստի օրակարգում, կողմ, դեմ, ձեռնպա չկա, օրակարգը սպառվեց, շնորհակալություն։